Ձնաբքերի պատճառով Ստամբուլը պարալիզացված է։ Իշխանությունները կոչ են անում մարդկանց տներից դուրս չգալ։ Slim.am-ը գրում է. Ինչպես հայտնի դարձավ Slim News-ին, Թուրքիայում սաստիկ ձնաբքեր են մոլեգնում, որոնք արդեն հասել են Ստամբուլ։ Ստամբուլում ստեղծվել է ճգնաժամային իրավիճակ։ Եղանակային վատ պայմանների պատճառով բոլոր թռիչքները կասեցվել են։ Մոտ 50 սանտիմետր հաստությամբ ձյունը ծածկել է գրեթե ամբողջ քաղաքը։ Այս պահին Ստամբուլի ղեկավարությունը փորձում է միջոցներ ձեռնարկել թռիչք ները վերականգնելու ուղությամբ։ Որոշ ուղևորներին տարհանել են օդանավակայաններից։ Բացի ձնաբքից մոլեգնում է նաև ուժեղ քամի, որի հետևանքով փլվել են մի շարք տանիքներ։ Քաղաքում հսկայական խցանումներ են, իսկ մետրոն աշխատում է ընդհատումներով։ Պարալիզացվել է մի շարք փողոցների ու մայրուղիների երթևեկությունը, որոնցից մի քանիսը կապում են Ստամբուլը Անկարային։ Ուժեղ ձնաբուքը նախնական տվյալներով շարունակվելու է առաջիկա օրերին։ Տեղումներ են սպասվում նաև Անտալիայում, Մարմարիսում և Բոդրումում։ Տեղական ինքնակառավարման մարմինները կոչ են անում մարդկանց տներից դուրս չգալ։